Դեկտեմբերի 6-ին Էնվեր Փաշան իր մոտ է կանչում Լիման ֆոն Զանդերսին եւ նրան տեղեկացնում, որ նույն գիշեր ինքը շարժվում է դեպի Սևծովի տրապիզոն նավահանգիստ, որպեսզի անձամբ գլխավորի Կովկասում ծավալվող ռազմական գործողությունները։ Հետագայում Լիման ֆոն Զանդերսը պատմել է. Քարտեզը ձեռքին, Էնվերը հակիրճ ներկայացրեց ինձ Օսմանյան 3-րդ բանակի օպերացիաների պլանը։ 11-րդ բանակային կորպուսը պետք է գլխավոր ուղղությամբ հարձակվեր ռուսների վրա, մինչդեռ մյուս երկու կորպուսները, 9-րդն ու 10-րդը, մի քանի օր երթից հետո պետք է անցնեին Լեռնանցքներով եւ Սարիղամիշի շրջանում թիկունքից ու թևերից հարձակվեին ռուսների վրա։ Դրանից հետո 3-րդ բանակը պետք է գրավեր Կարսը։ Էնվերի մշակած այս պլանը մեծ ռիսկեր էր պարունակում։ Ֆոն Զանդերսը զգուշացնում է նրան, որ առանց բարվոք ճանապարհների դժվար կլինի լեռներում զորքի տեղաշարժն ու կապի եւ մատակարարման գծերի ապահովումը, բայց Էնվերը պատասխանում է, թե այդ հարցերը հաշվի են առնված եւ տեղանքի հետախուզությունն արդեն իսկ կատարված։ Հանդիպման ավարտին Էնվերը անդրադառնում է նաեւ ջիհադի թեմային, որի հետ Բեռլինը մեծ հույսեր էր կապում։ Լիման ֆոն Զանդերսը վերհիշում է. Էնվերն արտահայտեց ֆանտաստիկ, բայց բավական հետաքրքիր գաղափարներ։ Նա ասաց, որ խորհում է Աֆղանստանի վրայով քայլերթով մինչև Հնդկաստան հասնելու մասին։ Ամենայն հավանականությամբ Էնվերը ոչ թե գերմանացի գեներալի ականջներն էր շոյում, այլ իրոք հենց այդպես էլ մտածում էր։ Հետաքրքիր է, որ գեներալ ֆոն Զանդերսը Էնվերի հաջողության հավանականությունը ցածր էր գնահատում, բայց մտադիր չէր կանգնել նրա ճանապարհին։